2-3 մարդ հետ մենք եկանք, որոնք Սադրաբադի ճակատ համարդի մասնակիցներ էին, ասին, այ աշխարհ շեն վարպետ, այս բոլորը լավ են, ինչ են արձիվների թևերը, խուպ, փակ, չեն թրչում, այս ասեցի իմ արձիվները միշտ թրչող են, դիմացը մեր Հայաստանն է, ուր թրչեն, եթե շուր գան, թևերը բաց կթրչեն, որտեղ պետք է։ Սարդարապատի հուշահամալիրի հանդիսավոր բացումը կատարվել է Սարդարապատի ճակատամարտում հայ ժողովրդի հաղթանակի 50-ամյակի կապակցությամբ 1968 թվականի մայիսի 25-ին։ Շինարարական ողջ ընթացքին հետևել և լուսաբանել է գրող հրապարակախոս Ռաֆայել Սահակյանը։ Այն ժամանակ նա թղթակցել է Սովետական Հայաստան թերթին։ Սահակյանը նաև Արմավիրի մարզային հայրենական թերթի խմբագիրն է։ Գալիս էի հաղորդագրություն Շինարարության ընթացքի մասին ներկայացնելով և վարպետներին, և կառուցողներին, և մեծն մեր ճարտարապետ Հրաշք Իսրայելյանին, ով կանգնած էր յուրաքանչյուր քարի կողքին։ Հուշահամալիրի մուտքը հսկող 8 մետր բարձրությամբ ցուլերի կարմիր տուֆից պատրաստված քանդակները խորհրդանշում են հայ ժողովրդի հավատարմությունը, հզորությունը և անկոտրում ոգին, ասում է Ռաֆայել Սահակյանը։ Դրանք հաղթանակի նշաններ են։ Հուշահամալիրի կենտրոնում զանգակատունն է մոտ 35 մետր բարձրությամբ։ Սահակյանը պատմում է, որ սկզբում ամեն մի կամարի տակ մեկական մեծ զանգ է կախված եղել։ Հետագայում առաջին հարկի զանգերը հանվել են, երկրորդի 2 կամարների տակ կախվել 3-ական զանգեր և 3-րդ հարկի ամեն կամարի տակ 3-ական ավելի փոքր չափի զանգեր։ Տեսակետ կա, որ 12 զանգերը Հայաստանի պատմական մայրաքաղաքների թվին են համապատասխանեցված։ Այս զանգերը հավերժության կանչի զանգեր են, որոնք բարձրացան այդ օրերի մեջ։ Հաղթանակի հուշապատը մի ողջ պատմություն է ճակատամարտի մասին, պատի առաջնամասում և հետնամասում յուրաքանչյուր քանդակ ճակատամարտի մի դրվակ է։ Դարձյալ մեր Ռաֆայել Իսրայելյանի հոյակապ երևակայության իրեղեն արդյունքը։ Նայում եք, թրչող ձիերը, ոտքերի տակ վիշապներ են, թշնամական վիշապները, ձիերը կողքրտում են, ձիերը խորտանշում են ժողովրդի ուժը, որ նրա ոտքի տակ ոչ ոք չի դիմանա, ով չարի իմաստությամբ, չարի հիմարությամբ մտնում է հայ ազգի հողը։ Այն կողմում արդեն հաղթանակած երեխանը, երեխա մայրը, որը Հայաստանի շարունակությունն է, եւ այրերը, տղամարդիկ, եւ մեր քույրերը ու մայրերը միացյալ ձևով մասնակցել են ճակատամարտին, կռվում էին իրենց ամուսինները, իրենք ջուր էին հասցնում, հաց էին հասցնում, հավատացեք, այդ ներուժի հզորության շնորհիվ նրանք կարողացան անհավասար կռվում հաղթել թշնամուն։ Հուշահամալիրի վերջին կառույցը Հայոց ազգագրության թանգարանն է, որը բացվեց 1978 թվականին, իսկ 90-ականներին Արցախյան ազատամարտի հաղթանակից հետո այստեղ բացվեց անմահ հերոսների պանթեոնը։ Ալթերոստանկերություն, Ռեգիոն 5+ համար։